Հայաստանի եւ պատիվ ունեմ խմբակցությունների падգամավորները կառավարության շենքի դիմաց բողոքի ակցիա են իրականացրել։ Այսօր Երևանի Մարիոտ Արմենիա հյուրանոցում սկսվել է դատական իշխանությունը որպես ժողովրդավարության երաշխավոր խորագիրը կրող երկօրյա խորհրդաժողովը։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Հայկ Մամիջանյանն ասել է, որ Արմենիա Մարիոտ հյուրանոցում տեղի ունենում դատական բարեփոխումների վերաբերող միջոցառում, որին ներկա են նաեւ միջազգային կառույցների ներկայացուցիչներ, դատական իշխանության ամենատարբեր ուղակների ղեկավար կազմի ներկայացուցիչներ, ընդդիմադիր падգամավորներից որևէ մեկը հրավիրված չէ։